Sonra kalem. Հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, Սույն օրենքի նախագծով առաջարկվում է հաստատել պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրի կատարման 2021 թվականի տարեկան հաշվետվությունը։ Հաշվետվությունն ընդգրկում է 2021 օրացության տարվա ընթացքում իրականացված մասնավորեցման և լուծարման գործարքների մասնավորեցումից ստացված բյուջետային մուտքերի մասին տեղեկությունները, ինչպես նաև մասնավորեցման արդյունքները ըստ առանձին ընկերություններում կատարված ներդրումների և պրոֆիլի պահպանման վերաբերյալ։ Հաշվետու ժամանակաշրջանում մասնավորեցվել են դասական աճուրդով երկու ընկերությունների պետական սեփականություն հանդիսացող բաժնե տոմսեր և ուղղակի վաճառքի ձևով մեկ ընկերության պետական սեփականություն հանդիսացող բաժնե մասը։ Հաշվետու ժամանակաշրջանում մասնավորեցումից ստացված միջոցները կազմել են 407 միլիոն 547 հազար դրամ, որից պետական բյուջեի սեփականաշնորհման հաշվին մուտքագրվել է 294 միլիոն 565 հազար դրամ, իսկ 112 միլիոն 981 հազար դրամ փոխանցվել է համայնքների բյուջեներ։ Հաշվետվությունում արտացոլված են մասնավորեցման գործարքների արդյունքում նոր սեփականատերից կողմից ստանձված պարտավորությունների և դրանց կատարման վերաբերյալ տեղեկատվությունը։ Հաշվետվությունում արտացոլված են նաև լուծարման գործընթացի և դրա արդյունքում արված պարտավորությունների վերաբերյալ տեղեկություններ։ Հաշվետու ժամանակաշրջանում ծրագրում կատարվել է լրացում համապատասխան օրենքով մասնավորեցման ծրագրի ցանկում ընդգրկվել է հատուկ լեռնափրկարար ծառայություն ՓԲ-ն։ Խնդրում եմ հավանության արժանացնել ներկայացված օրենքի նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, հարցերի համար հերթագրում։ Պարոն Ավետիսյան, ես հարցում եմ ձեզ, կապված պետական գույքի կառավարման հետ և ձեր գործունեության հետ, մեզ հետաքրքիր է, թե արդյոք ինչ քայլեր են ձեռնարկվում Հայաստանում հանրային սեփականություն հանդիսացող պետական գույքի կառավարման բարելավման համակարգի ներդրման հետ կապված, ինչպիսի ցուցանիշներ են դրա համար սահմանվում և ինչ է պլանավորվում առաջիկայում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Պետական գույքի կառավարման ոլորտում, ինչպես գիտեք, բազմաթիվ խնդիրներ են առկա, ոչ արդյունավետ կառավարման երևույթներ, ինչի ապացույցը, ինչի փաստացի տեսարանը մենք կարող ենք տեսնել պետական գույքի, պետական գույքը հանդիսացող շինությունների, շենքերի վիճակի վերաբերյալ և պետական կազմակերպությունների ֆինանսական ցուցանիշների մեջ։ Իրավիճակի բարելավման ուղղությամբ մի շարք քայլեր են ձեռնարկվել 2018 թվականից սկսած, որոնք իրենց դրական արդյունքը արդեն իսկ սկսել են ցույց տալ։ Ընդունվել է պետական գույքի կառավարման նոր հայեցակարգ, որը մենք այս տարի կբարելավենք, կբարեփոխենք, կներդնենք պետական գույքի կառավարման օտարման, մասնավորեցման ավելի ճկուն մեխանիզմներ, ինչպես նաև կառավարության ծրագրով առաջին անգամ սահմանվել են հստակ միջոցառումներ պետական գույքի կառավարման ոլորտում իրականացվելիք ծրագրերի մասով, սահմանվել են հստակ ցուցանիշներ, ինչպես նաև առաջին անգամ 2021 թվականին պետական գույքի կառավարումից ստացված բյուջետային եկամուտները ավելացվել են պետական բյուջեին որպես առանձին եկամտային տող, ինչի կատարման ուղղությամբ հիմա իրականացնում ենք աշխատանքներ և արդեն առաջիկա ընթացիկ տարվա ավարտին ցուցանիշները կարծում եմ արդեն ակնհայտ կլինեն։ Այս տարի արդեն ունենք բազմակի աճ պետական բյուջեի եկամուտների մասով, համեմատած թե նախորդ տարվա, թե նախորդ կարելի ասել նույնիսկ տասնամյակի համեմատ, այսինքն ակնհայտ առաջընթաց արդեն կառավարության գործողությունները ակնհայտ ցուցանիշների տեսքով կարելի արդեն արձանագրել և առաջիկայում ցուցանիշները փորձենք ավելի մեծացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, ես իր շարունակություն նաև այդ ռեֆորմների, որոնց մասին դուք խոսում եք, կուզենայի նաև լսել այն մասին, թե
ստանդարտների ներդրման նաև պետական գույքի կառավարման տեսանկյունից միայն անշարժ գույքի չէ, նաև շարժական գույքի եւ գերատեսչությունների կողմից դրանց շահագործման, շահագործման պայմանների, ստանդարտների, թե որ պետական կառույցներում ինչպիսիք պիտի լինեն եւ դրանք ինչպես պիտի շահագործվեն, այս մասով արդյոք կան նորություններ, որովհետեւ մենք շարունակաբար տեսնում ենք, որ մեր քաղաքականությունը այսպես կոչված պատավատապետությունից դեպի ավելի պատասխանատու շարժական գույքի օգտագործման տեսանկյունից որոշ գերատեսչություններ թերանում են, որոշները ավելի գերազանցապես այդ քաղաքական ուղղությունները ընդունում եւ կատարում են, այս մասով արդյոք ունի պետգույքի կառավարման կոմիտեն գործառույթներ եւ եթե այո, ապա ինչ է տեղի ունենում, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Աշակյան։ Իհարկե կարող ենք հստակ արձանագրել, որ այն իրավիճակը, այն գործողություններ, այն քայլերը, որ կատարել է կառավարությունը 2018 թվականից հետո գերատեսչությունին ամրացված պետական սեփականություն հանդիսացող շարժական գույքի, այդ թվում նաև մեքենաների շահագործման օպտիմալացման տեսանկյունից իրենց արդյունքը արդեն ցույց են տվել։ Հիմա ունենք էականորեն ավելի լավ իրավիճակ այդ ոլորտում, բայց իհարկե իրավիճակը մեր համար գոհացուցիչ համարել չենք կարող այս պահին, եւ այդ ուղղությամբ հենց հիմա մենք մշակում ենք համապատասխան նորմատիվներ վարչապետի հանձնարարությամբ եւ համագործակցելով նաեւ այլ գերատեսչությունների հետ։ Պետական գույքի կառավարման կոմիտեն նույնպես այս մասով ունի հստակ լիազորություններ, եւ այս պահին այդ աշխատանքներն ընթացքի մեջ են, շուտով կունենանք արդեն ավելի հստակ, ավելի լավ կանոնակարգված դաշտ այդ առումով, եւ կմոտենանք արդեն մեր պատկերացրած քաղաքական խնդրին, մեր պատկերացրած լուծմանը, մեր պատկերացրած իրավիճակին, որը որ սահմանել ենք արդեն կառավարության ծրագրով։ Շնորհակալություն։